մեզ հաջախագի քննադատում են, որ մենք շեշտելով անցյալի մեր կատարած աշխատանքները կարոտ ախտով ենք տարապում։ Մինչև հետ չնայես, մինչև կատարածը չեք գնադես, գնադական չտաս, չես կարող առաջ գնալ։ Այդ իսկ տեսակետից մեր հետ այնքան հարուստ հետ ենք թողել, ինպիսի երկիր ենք կառուցել, եթե որևէ ցուցանիշի մասին չխոսենք, միայն այն, որ 600 հազարից հանրապետության բնակչությունը տարավ 7-4 միլիոնի, դա բավարար է, որ մենք բարձր ձայնով խոսենք մեր կատարած աշխատանքների մասին։ Իսկ թե ինչ ենք անելու, ինչպես ենք անելու, ես ասեցի մեր երկու երեք բաներ, որ մենք կողմնակից ենք, որ պետական հոգացարությունը ավելանա, բանկերի նկատմամբ վերահսկողություն սահմանվի, արտաբերական ձեռնարկությունները զարգանան, ռևիզիայի ենթարկվի, այն սեփականաշրջման ժամանակ վերծվեց և դռները բացվեց, վերծրեք ով ինչ ուզում է։ Պետությունը պետք էր, պարտավոր էր պայմանագիր կնքել այն անհատ ձեռներից հետ, ում պետության ունեցվածքը տալիս էր, հիմա էլ չի կարողանում պահանջել, թե մենք տվել ենք հզոր արտաբերական ձեռնարկություններ, սարկավորումներ, դուք ինչ եք արել։ Պետությունը պարտավոր էր պայմանագիր կնքել, թե ինչ է արտադրելու, ինչքան ներդրում է կատարելու, ինչքան օգուտ է ստանալու, և դրանից պետությանը ինչքան նա բաժին է գալիս։ Չկա այդպիսի բան։ Ասացի, արտաբերությանը պետք է զարգանա, գյուղատնտեսությանը, գիտությանը պետք է վերանայել մնացած բոլոր կառույցները, որպեսզի հնարավոր լինի։ Երբ որ 20-ին խորհրդային իշխանություն հաստատվեց, աղքատիկ երկիր էր բանը, Հայաստանը, 20-ից 40 թվականներին կոմունիստական կուսակցության գլխավորությամբ հնարավոր եղավ արտաբերական արտադրանքը Հայաստանում 32 անգամ ավելացնել։ Մնելով եվրասիական տնտեսության մեջ, վերակազմում ենք մեր նախկին կապերը խորհրդային միության այն հարաբերությունների հետ, որոնք եվրասիական տնտեսության կազմում են։ Ինչու չէ նաև նոր տնտեսական կապեր կստեղծվեն